c'è l'essenza c'è la giannizione paese anmortanali թվական ապրիլ ամիս օրը հստակ չի հիշում Վարազդատմանուկյանը սրտում ցավն ու կսկիցը պահած մի կերպ է վերցանում այդ օրերին արևմտյան Հայաստանում թուրքերի կողմից հայերի նկատմամբ իրականացրած ջարդը Հոսքով իրենք ապրել են Կարսում եղել բազմանդամ ընտանիք, չի հիշում թե քանի քույր ու եղբայր է ունեցել, միայն թե աչքից չեն հեռանում այն դրվագները, թե ինչպես են թուրք հրոսակները հրյու սրի մատնել իրենց տունը, սրախողող արել ծնողների։ Շուշան տատն իր գոգնոցի տակ է թաքցրել չորսամյա Վարազդատին, թե ինչ տարապանքով փորձությունների միջով են անցել գաղթականները միայն Աստծուն է հայտնի, ասում է 104-ամյա ծերունի, հուզմունքը թե տարիների մշուշն է խանգարում, բայց եղեռնի վկան շատ բան չի կարող հիշել, փոխարենն է կյանքի ընթացքում հասցրել է ժառանգներին պատմել որոշ մանրամասներ։ Պատմեց որ իր տատիկը ինչ որ իրանք այն ժամանակ երկար հագուստներ ունեին հագնելու ու կկոչվի կարծեմ խալա, այդ խալան մի տակ թաքցրեին բաբայս, հետո դուրս է փախցրել տնից ու նորից ադյալով ինչ որ
տատիկս դուրս են եկել։ Տատիկը շրջել է հաճույք պատրաստելին։ Տատիկս արդեն 10-12 տարեկան բարազդատը փորձում է կյանքը կառուցել Գյումրիում։ 6 երեխա, 12 թոռ, նույնքան էլ ծոր։ Բարազդատ Մանուկյանն այսօր էլ բազմամ անդամ ընտանիքի տեր է և բոլորին 1+1 պատվիրել է։ Երբեք չմոռանալ Թուրքի պայրագությունը։ Ոչ գետաժանները չմարլացել, էլ բոտացվիլ, էտարեր չմարացել։ Թերասպանությունը ճանաչվի բոլոր ազգերի կողմից, որով հետև մենք ես մարդու ժառանգն էին եմ, որ տեսել են հալածանքները դաշան ծավն ու տանջանքը։ Դաշան որել եմ Ցեղասպանության 140-ամյակական տեսի միակերածանքն այսօր էլ մնում է նույնը, տեսնել հարազատ կարսն ու նոր մերնել։ Իմ երազանքերը իդանուն է վերանա, Թուրքիայանուն չերն է, Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, այսօր։